Մենք այս խորհրդանշական նվերով, ինչպես տեսնում եք, Բռնցքամարտիկի ձեռնոցներ են, կենտրոնական բաժնի պետին ենք փոխանցում այդ ձեռնոցները, այս խորհրդավոր կարևոր օրվա կապակցությամբ, և հույս ունենալով, որ այս բաժնում այլևս մենք չենք լսելու փաստաբանին ծեծի ենթարկելու դեպք։ Եվ ուզում եմ տեղեկացնել, որ եթե փաստաբանների պահանջները չբավարարվեն, իսկ փաստաբանների պահանջները շատ պարզ են, օրենքի ընդհանրակարգերին համապատասխան, ապա փաստաբանները շարունակելու են բողոքի ակցիաներ իրականացնել։ Այսքանով ավարտում ենք, կրկին շնորհակալություն լրագրողներին, մենք այս ատետը հասկանալով, որ կոնկրետ պետին չենք ուզում փոխանցել, կթողնենք այստեղ, ոստիկանության ծառայողները իրենք կորոշեն ինչ անել, և սրանով սահմանապակենք մեր միջոցառումը։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ այսօր Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում մեկօրյա բողոքի ակցիա իրականացավ, և փաստաբանները հրաժարվել են դատարաններ և նախաքննության մարմիններ գնալ և իրավաբանական օգնություն ցույց տալ։ Այսքանը։ Тар тух, тух, тар гранди. Тар гранди.